Պարոն նախարար, մենակ խնդրում եմ մոտեցեք այս կողմ։ Դուք ներկայացրիք թվերը 2016 թվականից հետո մինչև 2026 թվականը, հետո սկսեցի 95-ից, որտեղից վիճակագրություն կա, ես 50, 80 դրանց մասին լսեցի, բայց տեսեք, 20 թվականին, 21 թվականին, 22 թվականին, երբ որ դուք ընթերցեցիք, հետ պատերազմյան շրջան էր, 8-10 թվերը, եթե ես ճիշտ եմ հիշում, բայց հիմա շատ ավելի շատ է, քան հետ պատերազմյան շրջանում։ Դուք այդ ամեն ինչը ինչով եք բացատրում եւ դուք ունեք, օրինակ, վիճակագրություն, ինչով է պայմանավորված, որ հիմնականում առաջին, երկրորդ եւ հինգերորդ բանակային կորպուսներում է տեղի ունենում այդ սպանությունները։ Օրինակ, ձեզ հետաքրքրել է, գրեթե երրորդ բանակային կորպուսի վերաբերյալ մենք նման, օրինակ, դեպքերի ականատես չենք լինում, բայց նաեւ դուք խոսեցիք, նշեցիք, քննություն է ընթանում, մամուլին պարբերաբար հերքում եք հրապարակվող տեղեկությունների վերաբերյալ, որ հակագազերով չեն եղել, սխալ, կեղծ տեղեկատվություն է։ Հանրությունը ի վերջո ուզում է իմանալ, թե ինչ է, ինչու են զինվորները ժամը 9-ից հետո եղել զորամասի տարածքից դուրս եւ ձեր թույլտվությամբ վերջին հարցը՝ Արամ Հովհաննիսյանը, որը նշանակվեց ռազմական ոստիկանության պետ, ով է ձեզ առաջարկել իր թեկնածությունը եւ դուք նրա վերաբերյալ հրապարակումներին ծանոթ չեք, ենթադրյալ կոռուպցիոն դրսեւորումների վերաբերյալ։ Եւ երկրորդ բանակային կորպուսի հրամանատարը, որը չնայած վերջերս է նշանակվել, ազատվելու է պաշտոնից, թե ոչ։ Ով։ Երկրորդ բանակային կորպուսի Սիմոն Նազարյանը։ Ոչ, չի ազատվելու Սիմոն Նազարյանը, առհասարակ կորպուսի որևէ հրամանատար այս պահին չի ազատվելու, որովհետև ես կորպուսի հրամանատարների պատասխանատվություն այս փուլում չեմ տեսնում։ Որ պահին կտեսնեմ, այդ ժամանակ կներկայացնեմ երկրի ղեկավարին։ Ինչ վերաբերում է ռազմական ոստիկանության պետի նշանակմանը, Հայաստանի Հանրապետությունում կան կառույցներ, ովքեր զբաղվում են ձեր կողմից նշված հակակոռուպցիոն գործերով։ Եթե այդպիսիք կան ու հիմնավոր են, վստահ եմ, որ մինչ օրս դրանց մասով կլինեին գործողություններ։ Ես պարոն Հովհաննիսյանին ճանաչում եմ որպես պատվախնդիր սպա, Հայաստանի Հանրապետությանը մշտապես ծառայած մարդ եւ կարծում եմ, որպես ռազմական ոստիկանության պետ նա դեռ իր խոսքը կասի։ Իսկ իր թեկնածությունը ձեզ ով է առաջարկել։ Կարգը էսպես է, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը միջնորդությամբ հանդես է գալիս Հայաստանի Հանրապետության վարչապետին, իսկ վարչապետը ներկայացնում է նախագահին։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Պարոն Պապիկյան, ես այսօր էլի զոհ ունենք, հրապարակը գրել է, որ այսօր էլի եւս մեկ զոհ կա։ Սրա մասով ինչ կասեք, կներեք։ Պարզաբանեք։ Պարոն Պապիկյան, ճամբարակի մասով չեք պատասխանում։ Ասին 37 տարեկան մարդը ինքնասպանություն է գործել բանակում, հենց որ հրապարակը։ Ես կպարզեմ հրապարակման հանդես։ Ճամբարակի մասով այդ քննությունը